Ճակնդեղը, գյազր, կարտոշկա, սոխ, սխտոր, կաղամբ, չորսամիծ, կարմիր սպիտակ սոխ։ Էջմիածինի կարտոշկեն ա, գյազար բազուկը Լեննականին ա, կաղամբն էլի Արարատին ա, սոխն, սոխերը մեր մոտին ա։ Գոհ եք առևտրից։ Դե ոչինչ, լավ ա։ Վերավաճառում եք։ Այո, վերավաճառում ենք, բայց գները շատ մատչելի ա, այնպես չէ։ Ինչքանով եք վաճառում։ 250 կարտոշկեն ենք վաճառում, 150 մանր կարտոշկեն ենք վաճառում, 250 գյազարն ու ճակնդեղն ենք վաճառում։ Ավիլուկը 700 դրամ, նայած թե ինչ գնի տարբերակով ենք վերցնում։ Գների տարբերակով։ Թանկ եք վերցնում։ Չէ, չեմ կարող ասել թանկ։ Եթե սեզոնը բացվում ա, 4-ից 500 դրամ, մենք էլ 100 դրամ ենք մտնում մեջը եւ վաճառում ենք։ Իսկ նախորդ տարիների համեմատ ինչպես է գնահատում առևտուրը։ Հիմա ավելի շատ են գալիս մարդիկ, ավելի էժան ա։ Մարքեթ Սիթիները որ բացվել ա, հաճախորդները նախընտրում են նորմալ տեղից առևտուր անեն, ասենք իրանց հարմար։ Ամեն ինչը։ Դե չեն մտնում այստեղ։ Ես Մալաթյան այն ժամանակը որ բացված էր, գյուղացիները շատ էին գալիս, բիրիքի տակ գալիս էին, կողքից առևտուր անում էին, բայց որ հոկտեմբերյանի 1 էլ Մեյմանդարի բազարը բացվել ա, էլ արդեն այստեղ չեն մտնում։ Արդեն կիլոն ա այստեղ վաճառվում, դե ոչինչ։ Մի օր լավ, մի օր վատ լինում ա էլի։ Քանի տարի ա, որ այս շուկայում աշխատում եք։ 27 տարի։ 27 տարի ա։ Տարիները որ համեմատում եք, նախորդ տարիներին ավելի լավ առևտուր կար, հիմա ավելի ոնց Տես եք ոնց ա։ գնահատում։ Հիմա առևտուրը կա։ Ինչի հաշվին։ Հնդիկները լցվել են այստեղ, շաբաթ մի անգամ շուկա որ գալիս են, լավ առևտուր են անում։ Այնպես չէ որ չեն անում։ Խառը։ Խառը շաբաթ մի անգամ, շաբաթ կիրակի շուկայում շատ լավ առևտուր ա գնում։ Իսկ ընդհանրապես անենց, որ ասես, քիչ, բայց էլի անում են։ Որ ասում են ապրանքը չի ծախվում, էսա ինա, հնարավոր չէ, ծախվում է։ Ձեզ մոտ հավանաբար մարդիկ շատ են գալիս, որ գալիս են, սոցիալական վիճակը ինչպես է գնահատում, առևտրի հետ կապված։ Սոցիալական վիճակը, գիտես ոնց, Ձեր առաջ գնահատմամբ, էլի։ մեր գնահատմամբ, առաջ որ թոշակառուները մտնում էին բազար, կանխիկ էր փողը, ստեից օգտվում են, բայց որ էս թոշակը դարձել ա անկանխիկ, սիթից երևի ինձ թվա քարտայինի մոմենտով մտնում են ընդդեմ։ Հա, հիմա քիչ են գալիս։ Քիչ են գալիս, բայց էլի գալիս են։ Եթե պետք ա, ձեռ ա տալիս իրանց, գալիս են։ Բայց ինչ եք զգում, սոցիալական անապահով վիճակում են գտնվում։ Չեմ կարող ասեմ, որ սոցիալական այդքան անապահով վիճակում են ընտրվում։ Չեմ կարող տենց ասեմ, շատ լավ առնում են, շատ լավ էլ կա։ Այդ որ ասում են, կարող է 1000-ից մեկ, շատ լավ ա, ես գնահատում եմ շատ լավ։ Առաջ ժամանակը մանր կարտոշկա որ առնում էին, խոսքի, էժանի տարբերակ էին գալիս առնում, բայց հիմա արդեն մանրը էլ հաշվի չեն առնում, խոշորին են վազում։ Ուրեմն ունեն, այո, ունեն եւ ապրում են, այո, ունեն, ապրում են ու ես իմ վրա եմ զգում, որ շատ լավ է։ Դե մնացածն էլ ոնց կարա մեկնաբանի, չեմ կարող ասել։